Մայիսի 17-ին Գեղարքունիքի մարզի Գեղամասար խոշորածված համայնքի ղեկավար Հակոբ Ավետյանը թերթեյեիի հետ զրույցում տեղեկացրել է, որ ադրբեջանցիները հոտելեն պետական սահմանը տարբեր հատվածներում եւ հետ չեն նահանջում։ Դերևս ոչ մի փոփոխություն չկա։ Ադրբեջանական կողմը կանգնած է իր տեղում։ Համայնքի ղեկավարը նշել է, որ ցույգյուղի տարբեր հատվածներում ադրբեջանի զինված ուժերը առաջացել են մի քանի կիլոմետր։ Նա նաեւ նշել է, որ բանակցությունները շարունակվում են, բայց դերևս շոշափելի արդյունք Պեսկովը դժվարացել է պատասխանել այն հարցին, թե արդյոք Պուտինը ստացել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշտոնակատար Նիկոլ Փաշինյանի նամակը ռազմական օկնության մասին։ Նա նշել է, որ այդ բոլոր հարցերը բազմիցս քննարկվել են երկկողմ շփումների ընթացքում։ Մի քիչ ող այստեղից են տալիս, մի քիչ այնտեղից։ Չգիտենք մեր կառավարությունն ինչ գործի է։ Այս մասին Тերթեյեմի հետ զրույցում ասաց Խնձորեսկի բնակիչ Մաքսիմ Առուշանյանը, խոսելով Սյունիքում առաջացած խնդիրների մասին։ Ձեր կառավարությունը Հայ հաշկորջը մեր ժողովրդից գտի լի ինչի շումատրակ Ռուսաստանի Դաշնությունը պատճառ չի տեսնում հայ-ադրբեջանական սահմանին ծiroւիրավիճակով պայմանավորված հույզերը սրելու համար մոսկվան պատրաստ է սահմանազատման հարցում աջակցություն դրամադրել Երևանի ու Բաքվին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը հերքել է որոշ լրատվամիջոցների տարածած տեղեկությունները, թե վարտենիսի սահմանային հատվածում ադրբեջանցիներ հայկական դիրքեր են գրավել, տեղեկացնում է տեղեկատվության ստուգման կենտրոնը։ Մայիսի 16-ին կայացած բանակցություններից հետո Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործած ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների մի խումբ վերադարձել է իրենց ելման դիրքեր։ Այդուհանդերձ զինվորականների մի mass-ը շարունակում է գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ադրբեջանցիներին Սյունիքում հայտնաբերված հովիվն է մանրամասնում տեսածը։ Ոնց որ դուք եք, չէ՞ տեսել թուրքերին առաջինը։ Առաջինը ես եմ թուրքերին տեսել։ Նա դրոշակ թուրքի դրոշակը դնեց, քាច់երեմ, ասեմ, ասեմ սալամ։ Հմ։ Եկան ասեմ սալամ։ Ադրբեջանի զինված ուժերի կոմիտեից հայ-ադրբեջանական սահմանին մայիսի 12-ին և 13-ին իրականացված հադրանքներից հետո ստեղծված իրադրության մեջ մայիսի 18-ի առավոտյան դերությամբ փոփոխություններ չեն արձանագրել։ Մայիսին Հայաստանի Հանրապետությունը միջպետական գագաթներում ներկայացրել մարդ ու իրավունքների եվրոպական դատարան ընդդեմ Թուրքիայի հանրապետության 44-օրյա պատերազմի ընթացքում Սիրիացի վարձկաններ հավաքագրելու եւ Ադրբեջան տեղափոխելու միջոցով կոնվենցիոն խախտումներ թույլ տալու ինչպես նաեւ Ադրբեջանի ռազմական օժանդակություն ցույցաբերելու վերաբերյալ, որը եւս հանգեցրել է կոնվենցիոն խախտումների։ Մայիսի 19-ին Եվրոպական խորհրդարանը Լիա Գումարնիստում Թուրքիայի վերաբերյալ իր զեկույցում վերահաստատում է հայոց ցեղասպանությունը ճանաչելու իր կոչը։ Թուրքիան նաև կոչ է արվում զերծ մնալ որևէ հակահայկական քարոզչությունից ու ատելության խոսքից եւ լիարժեքորեն հարգել հայկական մշակույթը պաշտպանելու իր հանձնառությունները։ Ադրբեջանն ազատե արձակել եւ վերադարձրել ռազմագերու կարգավիճակ ունեցող բոլոր հայերին։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլաևան։ Հիշեցնենք, մայիսի 4-ի դրությամբ Ադրբեջանից Հայաստան վերադարձած գերիների թիվը ընդհանուր առմամբ հասել է 72-ի։ Հայկական կողմի տվյալների համաձայն Ադրբեջանում անազատության մեջ է շարունակում մնալ շուրջ 200 հայ ռազմագերի ու քաղաքացիական անձ։ Ադրբեջանի ու Հայաստանի սահմանին ծiroղի իրավիճակը քննարկվում է Տաջիկստանի Մայրախաղաք Դուշանբեում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտակին գործերի նախարարների խորհրդի նիստի ժամանակ։ Սուրբ Պաթոռոմ Հայաստանի ղեկին դեսպան Միքայել Մինասյանը Facebook-յան իր աճում գրառումը արել է՝ տեղեկացնելով, որ ավարտվել է Ադրբեջանի հետ նոր հայտարարության փոստաթղթի ձևակերպման աշխատանքը, որի հետևանքները հայաստանի համար աղետալի կլինեն։ Կապիտուլացիայից հետո Փաշինյանն ինքն էլ խոստովանել է, որ Ադրբեջանի նախագահի հետ ունի բանավոր պայմանավորվածություններ, դրան գլուզումներ են, որոնք հայաստանի դեմ են։ Այդ հայտարարությամբ ու դրանից գախնի հավելվածով սահմանվում է։ Ստեղծվում է հանձնաժողով, որը ամրագրելու է խ Նոր ու վերջնական դեմարկացիայի համար դեմարկացիան հիմնված է լինելու երեք սկզբունքի հիմն առ խսհմ քարտեզների աշխարագրական նպատակահարմարության եւ այդ պահին եղած իրական պատկերի։ Տավուշի մարզի 5 գյուղերը եւ Արարատի մարզի 1 գյուղը ադրբեջանին հանձնելը Փաշինյանը քննարկման առարկայ է դարձրել։ Նոր եւ վերջնական դեմարկացիայի աշխատանքները ղեկավարող փաստաթղթերը պատրաստվելու ու նախաստորագրվելու են ոչ ավելի 30-ը։ Միքայել Մինասյանը նաեւ իր Telegram-ի ալիքում հրապարակել է այն, տարարության լուսանակարը, որը պատրաստվում է Տորագրալ Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ։ Նա ստորագրելու համար Ալիևի առաջ 3 նախապայման է դրել. հետքաշել ադրբեջանական զորքերը Հայաստանից, մինչև ընդրությունները գոնե Միքանի գերի վերադարձնել եւ հնարավորինս անորոշ դարձնել 6 գյուղերի փոխանցման ձևակերպումները իր հեշտ վերընտրությունը ապահովելու համար։ Ինչ վերաբերում է իր գործողություններին, ապա Նիկոլ Փաշինյանն ասում է, որ միջազգային գործընկերների հետ պայմանավորվածություններ են ձեռք բերված։ Եթե դե Ադրբեջանն այդ պայմանավորվածություններն իրագործի եւ այն պայմաններում, ինչ որ խոսել ենք, այո, այդ փաստաթուղտը ճտորագրելու է, որովհետեւ դա 100% ով համապատասխանում է Հայաստանի ի շահերին, ոչ թե 99% ով, այլ հենց 100% ով։ Իսկ թուղտը ճիհ հերապարակի, որովհետեւ աշխատանքային թուղտը հերապարակելը կոռեկտ չէ։ Լույիզա Սարգսյան, Մարի Մանուկյան։ Arm News